Հրթիռակոծվել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի ավտոշարասյունը։ Դեպքը տեղի ունեցել Օդեսայում Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսի հետ Ուկրաինայի նախագահի հանդիպումից առաջ։ Զելենսկին հաստատել է իր դեմ մահափորձը և նշել, որ չի տուժել։ Այսօր մենք տեսանք այս հարվածը, տեսեք, ում հետ գործում ենք։ Իրենց չի անհանգստացնում, թե որտեղ են խփում։ Ես գիտեմ, որ այսօր զոհեր են եղել։ Դեռ բոլոր մանրամասները չգիտեմ, բայց գիտեմ, որ կան զոհեր և վիրավոր։